Երկու ճանապարհ կա Ղարաբաղ վերադառնալու։ Մեկը դասական պատերազմական ճանապարհով հետ բերել այն, ինչ որ Ադրբեջանի տիրապետության տակ է, անուններ փոխելը ճաշակի հարց է։ Եվ երկրորդը ընդունել Ադրբեջանի Ալիևի կողմից ներկայացված պայմաններով վերադարձը, ընդունել Ադրբեջանի քաղաքացիություն, անձնագիր ու այդպես շարունակ։ Վերջին տարբերակին ես համոզված եմ, որ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները կտրականապես դեմ են, այլապես կմնային այնտեղ եւ այդ ինտեգրացիան, ռեինտեգրացիան Ադրբեջանի կողմից առաջարկված կընդունեին, մնաց տակը պատերազմականը։ Իմ ասածը սա է, որ ընդդիմությունը պատերազմի ինչ որ հրձիգ է դարձել Հայաստանի Հանրապետության ներսում ու պատերազմ բորբոքող ուժ ա, շարժում ա, խմբակ ա, փոքրիկ խմբակ ա, վստահաբար դա փոքրիկ խմբակ ա, բայց այն որ կա եւ հանրապետության ներսում նրանք սպառնալիք են, ակնհայտ է։ Կոտորվանք կոչեր անելով օրվա իշխանություններին, որ գնան ռեֆորմների։ Օրինակ, այսօր ես միջոցառումից եմ եկել, որտեղ վարչապետը ելույթ ա ունեցել, ռեֆորմների դանդաղության անհրաժեշտության մասին է ինքը խոսում։ Այնինչ ռեֆորմները պետք է լինեն շատ ավելի արագ, հեղափոխական։ Ես հասկանում եմ, որ 26 թվականից առաջ վարչապետը եւս ունի տրված խոստումներ, որոնք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով չեն իրականացել։